Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։ Բարի երեկո բոլորին, վիտամին ակումբն է Շանթի եթերում, ինչպես եք, ծափարության տեսքով կարող եք պատասխանել։ Շատ լավ եք, շատ ուրախ եմ, ես համոզված եմ, որ ձեր տրամադրությունը ավելի կբարձրանա, երբ ես ներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ այսպես մեր հյուրն է Կամո Ունանյան, սպորտային կարատեի աշխարհի չեմպիոն, աշխարհի գավաթակիր, Եվրոպայի արծաթե մեդալակիր, արդեն։ Շնորհավոր եւ բրավո եւ բարի երեկո։ Բարև ձեզ։ Ինչպես ես Կամո։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ, Կամո ջան, վերջին անգամ երբ որ եկար մեզ մոտ, ուներ բազմաթիվ տիտղոսներ, բայց Եվրոպայի արծաթը նոր ես նվաճել, Հունաստանում, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին, այսինքն վերջին նվաճումն է եղել, ինչի համար քեզ հրավիրել ենք, որպեսզի շնորհավորենք եւ խնդրենք, որպեսզի պատմես ինչպես եղավ, ում հետ էր մենամարտում եւ ինչու արծաթե մեդալ, որովհետեւ ես գոհ եմ, բայց կուզեի ոսկի լիներ, ուղղակի գիտեմ, որ այնտեղ դատավոր իրան լավ չի պահել, հա, նո իրան։ Շատ վատ է պահել։ Շատ վատ էր պահել եւ ասում են, որ կողմնապահություն էր արել, երկրորդ տեղ էր տվել։ Ինչու։ Դե ամեն մի պրոֆեսիոնալ մարզիկի կարիերայում էլ լինում է, որ այդպեսի պահեր են լինում, բայց ինձ թվում է, որ չպետք է մարդը հուսահատվի ու միշտ պետք է առաջ էլի գնա ու նոր հաղթանակների հասնի։ Իսկ թե դատավորն ինչի այդպես արեց, ուղղակի պատահում եմ, որ Իսկ օրինակ ինչպես գացեք տրամադրված լինում ու տենց է ստացվում։ Իսկ որ մասներ, որ պահին էր ակնհայտ, որ դատավորը կողմնապահություն է անում։ Ամբողջ մարտի ժամանակ ֆինալի։ Որ ծեծել ես այդ տղուն կոնկրետ, բայց այն որ դու չես ծեծել, հա։ Դե նենցա որ տենց էլի ստացվեց։ Լուրջ։ Կա համար այդ դատավորը։ Դատավորի համարը կա։ Չէ, հետո տեսել ենք։ Հետո տեսել եք։ Հենց Հունաստանից ես էլ երկար ժամանակ Հունաստանում մնացի, տեսել ենք։ Շատ լավ, ծափարում ենք Կամոին։ Քեզ նորանոր հաջողություններ ենք մաղթում։ Մերսի։ Հաջորդ մեր շատ հետաքրքիր հյուրերն են Դյութազնագրքի նախագահ, Գինեսի գրքի նախագահ Վարդան Թովմասյանը, ձեր ծափարությունները։ Եվ այնուհետև հիմա կամաց կանցնենք արդեն մեր Գինեսի գրքում գրանցված մարդկանց։ Խնդրում եմ մի քիչ պատմեք ձեր մասին, ինչու է գիրքը կոչվում Դյութազնագիրք, եթե ամբողջ աշխարհում Գինես է եւ այլն եւ այլն։ Մենք իրավունք չունենք կրկնենք նույն անունը, դրա համար աշխարհում եզակի պետություններից մեկն ենք, որ ունենք մեր հանձնաժողովը եւ նպատակարար գտել ենք դա 90-ական թվականներին Դյուցազնագիր, որտեղ հայ ազգը ունեցել է դյուցազուններ, Սասունցի Դավիթ, Տորկանգեղ, Հայկ Նահապետ, դրա համար ինձ թվում է դա ճիշտ անունն է, քանի որ մեր մոտ գրանցվել են հիմնականը դյուցազուն մարդիկ, որից երկուսը իմ կողքը նստած։ Խնդրում ներկայացեք։ Բենիկ Իսրայելյան, արջձեռքի միջնամատով բարձրացնում է մինչև 174 կիլոգրամանոց սանրությունը 25 սանտիմետր բարձրության վրա։ Գինեսի միջնամատով։ Այո։ Միջնամատով 170 կիլո։ 174 հասցրել է արդեն։ Ձեր քրֆածը Արդեն Գինեսի երակի ռեկորդակիր գրանցված Մանուկ Ավետիսյան Շանթ հեռուստատեսության կազմակերպած մրցույթում է նա գրավել էր երկրորդ տեղը, ճակատին ամրացված ճոպանով նա տարբեր ծանրություններ քաշել, միջև վագոններ 42 տոննայից ավել եւ նա նույնպես գրանցվել է Գինեսի գրքում։
Ներկայումս ներողություն, որ ասում են Երևան Բաթումի հիմա պոեզիա աշխատում է, ձեր այդ կապ ունի։ Դուք եք քաշում ինչև Բաթումի։ Բայց վագոններ եք իրոք քաշում, ճակատին ինչ որ բան եք ամրացնում եւ վագոնները քանի տոննա է դա։ 40-ից ավել տոննա է եղել։ 48 տոննա։ Լավ բերանով եք ասում, ծափար եք ժողովուրդ։ 48 տոննա ճակատով Եզակի մարդիկ եք, որ դու կարողանում եք այդպիսի բաներ անել, ինձ խնդրում եմ կասեք, օրինակ, ինչ պետք է պարապեմ ես, որ վագոն քաշեմ, ոնց է այդ պարապունքը կոչվում, ինչ անեմ։ Առաջինը պետք է ունենաք բնատուր, շնոր։ Դա է կարևորը եւ քրտաջան աշխատանք։ Այսինքն ես չգիտեմ, կարող է ես ունեմ այդ շնորհքը, որտեվ կյանքում վագոն չեմ քաշել։ Կարող է գնամ փորձեմ գա վագոնը։ Ամեն ինչ հնարավոր է։ Իսկ էլ ինչ տիպի մարդիկ են ձեզ դիմել, էլ ինչ ուժի տեր, էլ ինչ գերբնական բաներ։ Այս գիրքը, որը լույս տեսավ անցյալ տարի, որը ես այսօր նվիրել եմ վիտամինակոմբին, ցուցասնագրքի առաջի հատորն է, այս տարի հոկտեմբեր ամսվան արդեն կրատարակ ենք երկրորդը, քանի որ ազգը ծնում է իրոք ցուցազուններ, ներկայումս ունենք 91 ռեկորդ։ Մինչև հոկտեմբեր ամիսը մենք կունենանք մինչև 120 ռեկորդի չափ, այս գրքում 134 ռեկորդներ է գրանցված։ Եվ աշխարհում եզակի գիրքն է ազգային։ Գինեսը բոլոր աշխարհից է հավաքում, գիրքը հրատարակում։ Սա մեր առանձին։ Սա առանձին գիրքն է, որ աշխարհում ոչ մեկ չունի առանձին հրատարակած գիրք իր ազգի համար։ Հասկացա։ Միայն հայերեն այստեղ։ Շատ շնորհակալություն, այդ մեզ եք նվիրում, հասկացա, ես կարող եմ վերցնել։ Շնորհակալություն շատ, անպայման մենք ավելի մանրամասը կծանոթանանք։ Ինձ խնդրում եմ ասեք, ինչ տիպի բաներ պետք է ինչ պետք է անել, որպեսզի մտնել Գինեսի գիրք։ Օրինակ, որ Հայաստան ունի, ասենք 3 միլիոն մարդ ու այդքանի համար 78 հատ կուսակցություն։ Այդ Գինեսի գրքի համար նորմալ է։ Դա մի քիչ անլուրջ Գինեսի գրքի մեջ կարելի է գրանցել, որտեղ այսքան քչով եւ այդքան կուսակցություն մի քիչ անլրջություն է, ամոթել է, որ ձևի հայտ ներկայացնի։ Իսկ որ իմ տատիկս տարիներով մենակ թոշակով ապրում է այդ Գինեսի գրքի համար։ Կարելի է, իրոք կարելի է։ Եթե ինձ թվում է իմանան ինչքան է թոշակը, կգրանցեն շատ։ Ծափարում ենք մեր ցուցազուններին, շնորհակալություն, որ մեր ունեք։ Նորանոր ռեկորդներ ենք մենք սպասում, որ դուք սահմանեք եւ բեմ հրավիրում մուլտիվիտամիններ, Վաչար Մուշևտիկո։ Բարի երեկո վիտամին կլաբ, բարի երեկո։ Այո, մենք բեմի վրա ենք, որպեսզի ցույց տանք մուլտիվիտամիններ եւ միանգամից առաջին մուլտիվիտամինը։ Իրավիճակում է պատկերացրեք հայր եւ որդի։ Արիստելը տղես, ես ինչ վիճակ է, իմանում եմ 3 ամիս չես գնաց է ինստիտուտ։ Դե պապ, դե Վախրայ բալաջան, ոնց կլինի տենց, ես այդ համ մեկի մոտ բերան ծռեմ, այն մյուսի բերանը ջարդեմ, որ դու ընդունվես, դու չես գնաց է, այդ համ մեկի մոտ, այդ համ մեկի մոտ լեզու թափեմ, մեկի փորը թափեմ, որ դու այդ ինստիտուտում մնես, դու չետաս, այդ համ փող ծախսեմ, այդքան փող տամ սրան նրան կաշարկամ, որ դու չետաս դասի։ Պապ, դե ոնց չեմ էթում եմ։ Ոնց ես էթում։ Հենա սա ուսանողները զանգի ասում են չի գալի մեր դասախոսը, չի գալի ինքեր Հարությունյանը, ասում է էթում եմ արա, ոնց ես էթում։ Շարունակում ենք եւ հաջորդ մուլտիվիտամինը պատկերացրեք Սենսեյը եւ նրա սանը։ Ողջույն Սենսեյ։ Ողջույն Փաթիր։ Ես գալիս եմ Տիբեթից եւ Սունձյանի սաները ինձ ցեցեցին, հաղթեցին։ Ինչպես թե դու պարտվել ես Տիբեթում։ Այո, ում հետ էիր վիճում։ Սունձյանի սանի։ Նա հաստատ այս հնարքը արած կլինի։ Ինչպես թե դու կարողացար ես սա կանխել։ Հա, ուրեմն նա հաստատ այս հնարքն է արել։ Չէ, սա էլ կանխեցիր, բա ուրեմն նա հաստատ այս հնարքն է արել։
Չէ, դու սա էլ կանխեցիր, բայց ոնց ես պարտվել։ Ինքն էլ է նույնը արել, բայց ավելի արագ։ Հաջորդ իրավիճակում եմ պատկերացրեք ծննդատան բակում։ Հասմիկ։ Հասմիկ։ Ինչ եմ ունեցել։ Արա ջան մերրեմ ես քո կյանքին արա։ Արա տղայ ունեցես քո կյանքին մերրեմ։ Բայց ջանը տղուս տղայալու մերրեմ կյանքին։ Արա ես իմ տղու ցավը տալեմ։ Արա թանկամ որացա ախպերս կամած ես ծննդատունա լիքը Արա գր տղայ եմ ունեցել մերրեմ ջանի ցավը տալ։ Լիքը քնած երեխա կնանի կամ բան ես ինչ կշուխում։ Արա մերրեմ կյանքին տղայ եմ ունեցել բայց հասկացանք ցավը տանեմ, բայց նայ ես ոնց։ Ռուզան Ինչ ենք ունեցել։ Տղայա։ Արա դու էլ ես տղա ունեցել մերրեմ ես քո կյանքին ասում։ Արա բաբա Շարունակում ենք հաջորդ իրավիճակը ունեմ պատկերացրեք շատ տարօրինակ կռիվ։ Մի տեսեք երկար չնայիր արա։ Շարունակում ենք և կրկին իրավիճակ շենքում։ Ջուբ Բարի օր ապո։ Բարի օր։ Գորիսի մեղր կա կարող ուզես։ Կուզեմ իշտե է։ Ուզում ես։ Չէ 5000 դրամ։ Իշքան ունես դու։ Լուրջ ես ասում։ Դու իշքան ունես դու։ Ապրես։ Օրա բասել շուտ ծախվես պրծավ, բա հիմա ես ինչ պետք եմ անել։ Ջուբ Բալա ջամատարի փող եք հավաքում կարողամ եք Շնորհակալություն մուլցիներին այսքան են ձեզ հետ էր Տիգրանը Վաչեն և Արմուշը։ Շնորհակալություն տղաներին, մենք շարունակում ենք, իսկ հիմա դիմավորեք Չալենջ։ Բարև ձեզ։ Ուրեմն մեր կյանքում մեր իրականության մեջ կան հարցեր, որոնք անպատասխան են։ Այդ հարցերի պատասխանները ոչ մեկ չգիտի, բայց այդ հարցերը ինձ թվում է հուզում են բոլորին եւ այսպես գնացինք։ Հարցեր։ Տենաս լինում են երկու ընկերուի երկուսն էլ սիրուն։ Տենաս Եհովան հավատում է իր վկաներին։ Տենաս կա կին լիֆտի մարդ։ Տենաս գովազների մեջի աբիչնի պարաշոկը ինչ պարաշոկ է։ Տենաս տելեպուզիկի մեջի մարդը գործի ժամանակ ոնց է գնում զուգարան։ Տենաս 3 գլխանի դևը 3 հատ ունի։ Տենաս ժավել գոռացողներին ով է քնից անում։ Տենաս որ նախագահը կին լինի իր ամուսինը լինելու առաջին պարոն։ Տենաս ֆիլհարմոնիկի SMS-ներ գրողներն էլա գիշերները պարկած գրում։ Տենաս տաքսիստները գիտեն, որ 600-ը հավասար չի 1000-ի։ Տենաս հայ բարերարները գիտեն, որ իրենց ուղարկած փողերը գնում են հայ չարերարներին։ Տենաս Քիմ Քարդաշյանը չնայած հա, կարաս մտնես ինտերնետ տենաս։ Տենաս, որ առաջ օդի փող էին գանձում, այդ օդը ում ածականն էր։ Շնորհակալություն, Չարենց, ձեզ համար։ Շնորհակալություն Չարենցին, շարունակում ենք, իսկ հիմա դիմավորեք Պոնչին, Վանին և Գրիգին։ Տիկ-տակ, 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 տիկ-տակ
Բարի երեկո, վիտամին ակում, բարի երեկո։ Բեմեն վանը գրիքը ու պոնչ, իսկ դա նշանակում է, որ մենք այժմ կներկայացնենք իրավիճակներ, որից հետո կներկայացնենք այդ նույն իրավիճակներից 10 վայրկյան առաջ։ Եվ այսպես առաջին 10 վայրկյանը։ Տղեկ գրժվել եք, ես ինչ եք անում։ Մի խանգարի սերիալ ենք նայում։ Ո՞ց սերիալ եք նայում։ Մի րոպե սա 20 րոպե է մնացել, կվերջանա կգանք էլի հանգստացի մի հատ։ Ես մարդեք իմ։ Ընկեր ջան, կամ հետներս նայ կամ սպասեսա կգանք, վայ։ Նե։ 10 վայրկյան առաջ։ Դանցետ։ Պինցետ։ Բանկ։ Բագրատիչ բամբակ։ Ինչ բամբակ արի սերիալն է։ Ուր ես ասում սերիալն։ Տղեկ գրժվել եք, ես ինչ եք անում։ Հաջորդ 10 վայրկյանը երկու ընկերների խոսակցություն։ Դու պրիմիտիվ բան ես ասում։ Ասենք ոնց որ 2-ը գումարած 2-ին անում է 4, այդպես պրիմիտիվ բան ես ասում։ Ապա ես պրիմիտիվ բան չեմ ասում։ Ասում ես։ 10 վայրկյան առաջ։ Ապա գիտես, չէ՞ ինչ եմ որոշել, ջոգել եմ, որ ամառը ամենաճիշտ սեզոնն է պլյաժ գնալու։ Դու պրիմիտիվ բան ես ասում։ Մի վայրկյան 2-ին գումարած 2-ը անում է 4։ Դու ասում ես պրիմիտիվ բան, ոնց որ 2-ը գումարած 2-ին անում է 4։ Ես պրիմիտիվ բան։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք համալսարանում։ Ընկերիս Պիրան ջան, էս տատիս, էս պապիս, նշանակեք էլի։ Չեմ նշանակելու, դուրս եկեք, ես իմ խոսքի տերն եմ, ասել եմ չեմ նշանակելու, վсё։ Տատին, պապին, ախր բան չի։ Դուրս եկեք, հա խնդրում եմ, դուրս եկեք։ Բայց եկել էին, է։ Դուրս եկեք լսանից, խնդրում եմ։ Բա քելեք։ 10 վայրկյան առաջ։ Պարոն դեկան, չէ լուրջ ինչ ուզում եք արեք, չեմ նշանակելու։ Սենց ասեմ, ուզում է օղորմածիկ տատու պապու ձեռը բռնած գա, չեմ նշանակելու։ Ընկերիս Պիրան, էս տատին, էս պապին։ Հաջորդ 10 վայրկյանը դեպք գյուղում։ Ու հիմա ես քեզ կխեղդեմ։ Ու հիմա ես քեզ կխեղդեմ։ Թոպո։ Հիմա ես քեզ կխեղդեմ։ Հիմա դու խեղդվում ես։ 10 վայրկյան առաջ։ Գյուղի դատարանը որոշեց, որ դու մեղավոր ես ու դու դատապարտվում ես մահապատժի։ Ու հիմա ես քեզ կխեղդեմ։ Հիմա ես քեզ կխեղդեմ։ Հիմա ես քեզ Հաջորդ 10 վայրկյանը դեպք լիֆտում։ Վայ քուրիկ ջան, ես ինչ նեղվածք է ես լիֆտում։ Նեղվածքը մի քիչ առաջ է։ Չէ, հիմա մի այլ տիպի նեղվածք է քուրիկ ջան։ Ոյս ինչ շատ նեղվածք, ախր մի այլ տիպի նեղվածք է։ 10 վայրկյան առաջ։ Ոյս ինչ նեղվածք է ես լիֆտում։ Այն ես ինչ նեղվածք է շատ։ Ոյս ինչ նեղվածք է ես նեղվածքը մի քիչ առաջ։ Եվ վերջին 10 վայրկյանը դեպք հարսանիքի ժամանակ։ Ուրեմն ուզում եմ խմեմ ասի գնացել։ Ասենք, ասի կարևոր ընտանիքի ասպարեզում 9 ամիսա բան էլի կջոգեք օփի։ Ասենք շատ կարևոր է խմում եմ արզի գնացել։ 10 վայրկյան առաջ։ Եվ հիմա խոսքը տրվում է մեր սիրելի Սիրուն Հարսիկին։ Ուզում եմ խմեմ արզի գնացել։ Շնորհակալություն վիտամին ակում, բեմեն պոնչը գրիքը ու վանը կհանդիպենք։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Հաճելի անակնկալ մեր հաղորդման գործընկեր Fastnet-ի կողմից։ Միջազգային հեռախոսակապի ավտոմատ միացումից բացի այժմ արդեն գործում է պատվերով միացման համակարգը, որի միջոցով դուք կարող եք մշտապես կապի մեջ լինել արտերկրում գտնվող ձեր սիրելիների հետ։ Ապահովելով կապի և սպասարկման բարձր որակը, Fastnet-ն առաջարկում է նաև մատչելիություն, հարմարավետություն և մինչև 30% զեղչեր։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Հաջորդ համարը պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, որ աշխարհահռչակ մի պրոդյուսեր հավաքել է աշխարհի տարբեր ծայրերից ամենալավագույն տաղանդավոր երաժիշտներին, նվագողներին, բեք վոկալիստներին եւ այլն, եւ ուզում է սկսել նոր պրոյեկտ։
Գնացինք։ Բարեձեզ։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի։ Բարտիսոնն է ձեզ զանգել։ Այո, Բարտիսոնն է մեզ զանգել։ Բարեձեզ։ Աստորեն բոլորից նույն ժամին կայացել։ Շատ հաճելի է, շատ։ Չեմ հավատում, որ պես բոլորից Բարտիսոնն է զանգել, շատ ուրախ եմ։ Այո, շատ հիանալի ուրախ եմ։ Իսկ ինչ ենք անելու տղեկ։ Չգիտեմ, զանգել Բարտիսոնը։ Բրավո։ Բարտիսոն։ Բրավո։ Բարեձեզ, բարեձեզ։ Բրավո։ Բրավո մայստրո։ Տղեկ, մերսի տղեկ, լավ, դուք ինձ բոլորը ճանաչեցիք, ես գիտեք հանրայդ պրոդյուսերեմ, ես ավելի քան 5000 հատ պոպուլյար երգ եմ ստեղծել։ Անգիր գիտենք Սավտան, I gotta pick you, I gotta take you, I gotta take you, hey lady, Անգիր գիտենք, քանի որ շատ բան ունենք անելու, մենակ ես խոսամ, հա։ Ուրեմն ես գիտեք կարողանում եմ աթարից սարքել աստեղ, հա, վերցնում եմ և սարքում եմ փայլուն աստեղ։ Հիմա ես ձեզ ուրեմն ընտրել եմ լավագույն խմբերից, դուք լավագույն ընտրվածներն եք, հա տղեկ, լավագույն գիտարահարը, լավագույն վոկալիստը, լավագույն բարաբանщик, ռիբյատ, լավագույն բեկ-վոկալ, մի խոսքով լավագույններն եք ու բերել եմ ձեզ ստուդիա, որպեսզի սկսում եմ ես այս տարվա մեգա խիթն ենք սարքելու, հա տղեկ, վերցրեք նոտաները, խնդրեմ, մեր ալբոմի առաջին երգն ենք ձայնագրում, ես հիմա կգնամ ստուդիա, ռիբյատ, դավայցի, հա, մետ լավ, մետ ոնց որ դուք կարում եք, ռիբյատ, վսյո, ես լսում եմ։ Լա մինոր։ լսում եմ գիտարս զենտան։ Լա մինոր։ Լա մաժոր, լա մաժոր, երկու, չորս։ Sana feia sa canello sa hosna sa Mira pe gago. Բարան Ռիբյատ, всё նորմալ է, ես լսում եմ ընդեղ զվուկա կանգնած նորմալ է ամեն ինչ։ Ամեն ինչ նորմալ է, մենակ մի հատ բանը կկվի ձենով է հանում, կկվի բեք վոկալ։ Ես դու ես հանում։ Ուրեմն կկվի ձենը պիտի լինի ավելի բարձր, տղա ջան, ինքը լավն է, ինքը ափսոս է, հասկանում ես, ավելի բարձր կկվի ձենը, լավ, ребят, всё нормально, ես ընդ լսում եմ, կկուն մի քիչ ավելի բարձր, мне нравится կկու, տղեկ։ Բարձիսոնն է, որ Բարձիսոնն է, տղեկ։ Լավ տնիսոն, լյայից, լյա մաժոր, հագնած, երկու, չոս։ se quede sofinada se ela neva parecer a força Չեմ լսում, իրա տղեկ, չեմ, սենց ասեմ, տղեկ, չէ, սես չի կարա, շարունակվի տղեկ, կկուն քիչ է տղեկ, կկուն քիչ է, ինքը պտի լինի շատ, ոչ թե կկու էլ կկուններ, ես ուզում եմ իրան ծրված լսեմ, լավ, ծրված, էլի ասենք ծրաունդ լսեմ, էլի դալվի ծրաունդ, էլի, դրա համար տղա ջան շարժվի, հա, մի ամաչի շարժվի ստուդիավ, տղեկ, там музыка, короче, отличная, просто շարունակեք, էլի կկուն ուղղակի ծրված, լավ, այս գործին պետք է կկու, տղեկ։ Մի այս կողմ ուշադիր եղեք, դու մի քիչ մոտիկ եղի, որ լսես։ Մի քիչ, չգիտեմ։ Լյայից, հա, էլի լյայից։ Լամաժոր։ Լամաժոր։ Այ, մեկ, երկու, չոր։ se quede sofinada
Qu'est-ce que je fais, Marc? Стоп, Эли! Ну что, ребят, ну что? Ну что, ребят? Պարոն Բարդինսոն, դա հասկանում ենք, դες նեղացնելու բան չկա, էլի շատ մեծ մարդ եք դուք փորձ ունեցող, բայց բարձր է, էլի։ Ասեք էլի տղեկ, բարձր չի մի տեսակ, չեք կարողանում մտնել։ Տղեկ, այս երկին կկուն պետք է, տղեկ։ Չի սազում կկուն ես երկին։ Միգուցե երկը չի սազում կկվի ձենին, հա, որովհետև սկզբից եղել է կկուն, իդեան կկուի վրա եղել։ Լավ, սենց անենք, Արի դու գիտես ինչ արա տղա ջան, այն երկով որ ես քեզ գտա, լավ, այն ինչ էիր անում որ ես քեզ հավանեցի, այդ ձենով արա, լավ տղա ջան։ Լավ, շարունակենք, եկեք շարունակենք, հա։ Նորից լա, հա։ Դամաշ։ Գոյեչո։ C'était sur la ligne à la fosse Ես կներեք էլի, ես բոլորի անունից ասեմ։ Ես գիտեմ ինչ ես ասելու, всё-таки կկուն, չէ։ Չէ, всё-таки չի լինում սենց։ Ես չգիտեմ ոնց եք բանում, ուղղակի հարմոնիայի մեջ չի մտնում, ուրիշ տոնի մեջ գոռում են, սիրո չի։ Որդյակ ջան, ախր այ ворդ դու արդեն ոնց որ դու մոռացել ես ում հետ ես խոսում տղա։ Չէ, իհարկե չէ, ես ուղղակի Եթե այդքան լավ ես ականջ ունեմ, հա, ես ականջ ունեմ, հա։ Եթե տենց ավելի լավ է, ուզում ես դու գնա այնտեղ ես քո տեղը երգեմ, հա։ Դե ձեր թույլտվությամբ իհարկե։ Հա։ Կարելի է։ Գնա տղա ջան, գնա։ Դու գնալ ես։ Գնա տղա ջան։ Սկսենք, հա։ Եթե չեմ սխալվում լա, չէ։ Այո։ Մեկ, երկու, երեք, շես։ Yo soy maravilloso, Stop, տղեկ, stop։ Շատ վատ է։ Լսեցի ես։ Հա, լսեցիր եւ ինչ են, չի։ Վատ էր։ Ինչն էր վատ։ Կկվի ձենը, ոբշի ցածր է։ Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք, հաջորդ համարը պատկերացրեք Գինեսի գրքի գրասենյակում։ Հաջորդը խնդրեմ եկեք։ Բարև ձեզ։ Ես եկել եմ ճիշտն ասած երեխեքից գրանցեմ Գինեսի Հա, շատ ճիշտ եք եկել։ Ինչ ֆենոմենալ բաներ հատկություններ Այո, ունեն։ ֆենոմենալ մի հատ տղա ունեմ, ֆենոմենալ տղա ունեմ։ Հենց հիմա կանչեմ բեմ, միանգամից կհասկանաք, հենց հիմա կանչեմ կհասկանաք։ Ինչ ինքը ամենա երևի միանգամից արդեն գրեք, ինքը ամենածակող թրաշ ունեցող տղեն է աշխարհում։ Ամենածակող թրաշ։ Հասկացա, ծակող թրաշ ու հա լուրջ եմ ասում, միամիտ պաչես թուշդ կմնա վրեն, այտենց վիճակ է, շատ, դաժե ինքը որ պարկում է քնելու, շատ զգուշ, որ ինքը իր վիզը չբացի հանգարցել, այսպես վիճակ է։ Խնդրում եմ գրանցեմ։ Չեմ կարող այդ գրանցեմ, այդտենց ֆենոմենալ հատկություն չի, շուտ ուրիշ բաներ ունի, որ կարող անի։ Հա, ուրիշ կարում է թարթիշներով դհոլ խփի, ցավը տանը։ Սես դղկլը շատ ուժեղ է, էլի նկատի ունեմ շատ ուժեղ տղա է, Քոթուկ 2006-ի հաղթողն է, ցավը տանեմ։ Հիմա ասենք տունը մեջքին միս ենք ջարդում, սենց ասեմ,
շատ ուժեղ է, էլի, մի հատ անասնական ուժ ունի վրան, էլի, ասես եզի պես ուժ ունի, էլի, ասես մի հատ յուրահատուկ տավար է, էլի, մի հատ յուրահատուկ տավար է, էլի, լուրջ եմ ասում։ Բարձա, լավ, եթե յուրահատուկ տավար է, ուզում եք ավելի լավ է կարմիր գրքի մեջ գրանցենք։ Չէ, ցավը տանեմ, էդի Գինեսի բան չէ, էդի, կարմիր գիրք է։ Այդ տավարը ուժի առումով է ասում, շատ ուժեղ է, ցավը տանեմ, ինքը, ասեմ ինչ է անում, մազերով պոեզա բրթում, ցավը տանեմ, մազերով պոեզա բրթում։ Այդ ռեկորդը արդեն 1965 թվականին Ջոն Դոնը սահմանել է, բրթել է արդեն։ Թքեմ Ջոն Դոնի աշկին։ Ուրիշ։ Այդ ռեկորդն էլ են արդեն սահմանել, աշկին թքելու ռեկորդը սահմանված է 1975 թվականին։ Ռեկորդը լավ հələ գնա բալես, ուրիշ ինչ-որ ֆենոմենալ է տղուս կանչեմ, ինքը մի անգամից հեսա կհասկանաս ինքով, այս վերջերս հիշում ես, սա լրատվությունը էդ էր ասում, որ 40 կիլոմետր բարձրությունից թռել է ոչ թե ջրի, այլ ասֆալտի վրա։ Հիշում ես այդ դեպքը։ Ինքն է թռել։ Չէ, ինքն է բրթե։ Էդի հատկություն չէ, էդի տատս է կարա, եթե բրդի։ Չէ, լավ, իր ուրիշ ռեկորդներից ասեմ, որ ասենք իր տարիքի համար շատ հիանալի բան արեց, այս նախանցած նոր տարվան ընենց էր խմե, ընենց էր անջտվենք է պոլին, որ վարդ է, որին ջրել ենք նոր զարդնել է ծավը տանում, կես տարի։ Չէ, հələ ռեկորդը ամենը Ռուսաստանում սահմանվում է։ Լավ, հələ դու գնա բալես, հələ դու գնա լավ։ Ուրիշ ինչ-որ հիմա կանչում եմ մյուս տղուս, իմ տղուն, որը շատ ուժեղ է, ինքը մազերով սամալյոտ է քաշում, մեծ սամալյոտ, մազերով, խնդրեմ։ Մազերով սամալյոտ է քաշում։ Դոշի մազերով, էլի։ Չեմ կարող գրանցեմ, դա ռեկորդ չի հասկանում, Գինեսի գրքի արժանի չի։ Լավ, սենց ասեմ, ինքը ուրիշ յուրահատկություն է ունի, ուրիշ յուրահատկություն, ինքը ամենաանհամ հումորով մարդն է։ Կարա գրանցեք իրան Գինեսում, որպես ամենաանհամ հումոր անող մարդը։ Լուրջ։ Ուտես մի վագոն կամուրջ։ Ասի չէ խոսում, այդ գնացեք ստեղից նորմալ բան, եթե սենց ասեմ, իր ֆիզիկականն էլ է շատ ուժեղ։ Ինչ անում։ Ինքը կարում է սենց մեջքի վրա սալտոտ է 10 հատ ու ընթացքում սենց SMS գրի ինգերուհուն, այսինքն սալտո տալով SMS գրի։ Դա շատ լավ բան է, թող հենց հիմա անի։ Րոպե չունի, ցավը տանեմ։ Թե չգիտես, պրոբլեմ չկա, էլի։ Մինչև Էս ի՞նչ է, հոп։ Հումորի պահը, գրանցի հումորի պահը գոնե։ Չեմ կարա գրանցի։ Չէ։ Չէ ու մի վարկյան ցավը տանեմ։ Էսի հումոր չէր անում, էսի լուրջ էր ասում։ Լավ սենց ասեմ, ինքը նայ իրան ինչով է կարան գրանցենք, ինքը ամենահմայիտ ժպիտ 2006-ի հաղթողն է։ Հիմա 2013-ն է ջոգի հիմի ինչ է անում, էլի։ Ասենք շատ հմայիտ, այնպես ժպիտ ունի, այնպես հայացք ունի, հալստնում է, այնպես հայացքը հալստնում է, այդտենց մի հատ հայացք ունի ինքը։ Կարանք այդ հասկանանք։ Որա չէ, էլի ցավը տանը պետք է որ հալստնում է, էլի։ Դե ոչ պետք է հասկանանք, տենա որ նոր գաց համոզված։ Թող հալացնի հենց հիմա։ Լավ, հələ։ Որա լավ տես մի արա։ Որա լավ տես մի արա։ Էսի մի գրանցի, էլի վատսնում է լուրջ եմ ասում, էսի պետք չի գրանցել։ Կա ուրիշ բան, նորմալ բան, որ Գինեսի գրքի մեջ գրանցեն։ Ցավը տանեմ, լավ հələ գնա բալես, լավ իրան գոնե չես գրանցում, գոնե հորողբորս գրանցի, ցավը տանեմ։ Ինչ անում։ Ինքը շատ ռեկորդներ արել, բայց այս ամենավերջի, իր գժական արածը, որ բանը, սամալյոտից առանց պարաշուտ թռավ, ոնց, չես իմացել։ Լուրջ ես ասում։ Հա։ Ասա թող գա հենց հիմա գրանցեմ։ Չէ, էդի մենք պետք է եթանք ցավը տանեմ, խունկ, ծաղիկ բան վեկալենք, եթանք գրանցենք, էլի։ Համետ տվյալները սաղ կա, էլի, անուն, ազգանուն, թիվը, ումկոմից բան, ասենք սաղ կա։ Չենք կարա գրանցենք։ Չէ, լավ, ուրեմն կանչում եմ իմ մյուս տաղանդավոր տղուն, արի բալես, արի։ Չես գրանցում, գնաց, երկի։
Հերիք չի։ Էս ինչ ռեկորդ է։ Ինչ ռեկորդ է, ոնց սես թույն երգում է, սենց որակով երգում է, բայց սոված սատկում է, ցավը տանը։ Այդ ռեկորդն է։ Չէ, գրանցելու բան չի։ Հրավիրում եմ մյուս տղուս, հələ բալես, հələ արի։ Լավ, եթե ես չէ, ուրեմն մյուս տղես, հələ արի բալես։ Հələ արի, հələ դավայ գնաց։ Իմանջիգանյա, կուրբան քեզ համար, քեսինում եմ յար, աղեք ես պսանք մենյար։ Այս ռեկորդի իմաստը որն է։ Ոնց, նայի ոնց է որնում, բայց սաղիս ինքն է պահում ծավը տանեմ, դաժեն լավ երկողին։ Ումեմ հասկացան, սենց անեմ։ Այս ռեկորդները գրանցելու բան չի, եթե կան ինչ-որ ուրիշ բաներ կարան անեն։ Հա, այս լավ երկողը ամենաամաչկոտ մարդն է աշխարհի։ Ամենաամաչկոտն է, որպես այտենց կարող եք գրանցել։ Պետք է հասկանանք ինչա նոր գրանցել։ Հա, հələ մի հատ ամաչի բալես։ Չէ, լավ։ Հələ մի հատ ամաչի, լավ։ Հա, լավ, մի հատ ամաչի, լավ, դու ձյացան տենա, լավ ամաչի։ Հələ մի հատ ամաչի, լավ։ Հələ նայի, որ էլի ամաչեց, չամաչեց։ Գնացեք ստեղից գրանցելու բան հələ գնան բալես, հələ աներձակից գրանցի։ Ինչ անում աներձակ։ Աներձակից կարամ կանչեմ գաստե 4 բաժակ ժավելի սպիրտ խմի։ Լուրջ ես ասում։ Հա, բայց մի պայմանով։ Ինչ պայման։ Պետք է չասենք, որ ժավելի սպիրտ է։ Չէ՞։ Չենք կարա, եթե ասենք, այդ ուրիշ բան։ Լավ, ուրիշ։ Եթե տենց է, ուրեմն ես հիմա կանչում եմ իրան պահել էի ամենանախավերջինը, ուրեմն իմ փոքր տղուն, արի բալես, արի բալես։ Ինքը անսահման ռեկորդի տեր է, մի հատ, գիտես ինչ անում։ Ինքը, սես մատիտը, թազա մատիտը, մծնում է ականջով, ու սես սրում է ականջով, սրում է, ու սես տաշեղներն է բերես, սես թքում է, այտենց, այդ է կարում անի, բայց պիտի իրան շատ շուտ հիմա գրանցես, որ բան անենք, հենց հիմա պիտի գրանցես։ Ինչ շատ շուտ։ Որտև գժանոցում ասեցի, եսա կբերենք։ Ասեցի եսա հետ կբերենք։ Տղա ջան, մետ գնաս տերուց։ Եթե տենց է, ես ստեղ եմ կանչում Գագիկ Շամշյանին, իրա ռեկորդը, որ գրանցես, զանգում եմ Գագիկ Շամշյանին, ալո Շամշյան ջան, մի րոպե գաս ցավը տանեմ։ Всё, գրանցի։ Գրանցի։ Ինչն է, այս ռեկորդը ինչն է, ինչու՞մ է կայանում այս ռեկորդը։ Մեղրից եկավ, ցավը տանեմ։ Չեմ կարա գրանցեմ, որտեվ ինքը արդեն գրանցված է մեր։ Ինքը արդեն գրանցված է, լավ, եթե տենց է ես չէի ուզում միանգամից կրեի, բայց եթե այս վիճակն է ես ստեղ եմ հրավիրում պապուս, պապի արի պապի, պապիս է, կընտրեմ, պապի ջան։ Ինչն է սրա ռեկորդը։ 10 տարի առաջ մեռել է։ Բա խիա հիմա եկե։ Ոնց խիա եկե։ Ընտրությունների ցավը տանեմ, բարշի խիա եկե։ Շնորհակալություն տղաներին, ուրախալի լուր մեր ամերիկահայ հանդիսատեսի համար, շատ շուտով փետրվարի 13-ին, 14-ին եւ 15-ին Վիտամին ակումբը կրկին համերգներով հանդես կգա Լոս Անջելեսում։ Տոմսերի համար կարող եք զանգարել ձեր էկրաններին հայտնված հեռախոսահամարով։ Դե ինչ, այսօր այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք մեկ շաբաթից Շանթի եթերում։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։